Եթերը շարունակվում է տեսակապով եւ մեզ տեսակապով միացել է քաղաքագետ Սամվել Մելիքսեցյանը։ Բարև ձեզ, պարոն Մելիքսեցյան։ Բարև ձեզ։ Այնպես ստացվեց, որ այսօր նշանակալի օր է Ուկրաինայի եւ Մոլդովայի համար, Եվրամիությունը պաշտոնապես սկսում է անդամակցության բանակցություններ այդ թեկնածու երկրների հետ։ Ես չեմ ուզում հիմա շատ վերադառնամ մեր ոչ վաղանչալ, որպեսզի մենք հասկանանք, թե ինչու մենք այդ երկրների թվում չենք։ Բայց այսօր կարծես թե մենք հնարավորություն ունենք միգուցե ավելի երկար ճանապարով, քան այս երկրները, որոնք արդեն իսկ անցել են բավականին լուրջ ճանապարհ, նույնպես հասնել այդ նպատակին։ Նախ առաջին հարցը ձեզ որպես գործընկեր, ըստ ձեզ այսօր մեր շարժը դեպի Եվրամիություն, Հայաստանի եվրոպական հեռանկարները եւ անդամակցությունը ԵՄ-ում անհրաժեշտություն է թե ոչ։ Իմ կարծիքով իհարկե սա հարց է, որը չի կարող մի մարդու կարծիքից կախված լինել, բայց ես այս իհարկե շատ կարևոր սա գործընթաց է, ու այս գործընթացը կարևոր է ոչ միայն իր նպատակի համար, հա, որպես Հայաստանը դառնա եվրոպական երկրների այդ ընտանիքի անդամ, այլ նաև այդ գործընթացը ենթադրում է ինստիտուտների եւ կառավարման համակարգի այնպիսի փոփոխություններ, որոնք նույնիսկ եթե մենք չենք հասնում այդ նպատակին, ենթադրում են Հայաստանի որպես պետության ավելի բարձր որակա, ու պետք է հասկանալ, որ առաջին հերթին սա երկար եւ բարդ գործընթաց է, որը ենթադրում է լուրջ փոփոխություններ Հայաստանում, քաղաքական, ինստիտուցիոնալ, նաեւ հասարակական, եւ այդ առումով նույնիսկ եթե մենք չենք ենթադրում քաղաքական ինչ-որ որպես Հայաստանը, որպես Եվրոմիության անդամ, բայց որպես ավելի լայն այդ հակակարտության եւ այդ մշակույթի եւ այդ հանրույթի քաղաքական, իմ կարծիքով մենք այլ ընտրանք չունենք, եւ այս տարածաշրջանում բոլոր այլ ընտրանքները Հայաստանի համար բավականին օտարոտ են եւ ենթադրում են լրիվ այլ հարաբերություններ, նրանք անհրաժեշտություն պահանջ չկա, որպեսզի Հայաստանում որակական փոփոխություններ լինեն, այսինքն եթե դուք ուզում եք շարունակել Ռուսաստանի հետ օրինակ հարաբերությունները, մենք կարող ենք տեսնել ինչպեսի օրինաչափություն կան երկրների, որոնք ունեն լավ հարաբերություններ Ռուսաստանի հետ։ Դրանք բոլորը գրեթե ավտորիտար պետություններ են, որոնք չունեն որևէ խնդիրներ, հա, լուրջ Ռուսաստանի հետ։ Այդտեղ բավականին յուրահատուկ հակական մշակույթ է, եւ մենք տեսնում ենք, որ Ռուսաստանը ընդհանրապես խնդիր չունի նման վարչակարգերի հետ, հա, եւ այդ վարչակարգը նույնիսկ փոփոխությունները, այն փոփոխությունները, որոնք ենթադրում են հասարակության ավելի լայն ներգրավումը որոշումների կայացման եւ ընդունման գործընթացի մեջ, եւ ենթադրում են ազատ քաղաքական համակարգ, որտեղ կարող է նաեւ քննադատական խոսք լինել, եւ որտեղ այն կրոնական պնդումը, որ ասենք Ռուսաստանի հետ հարաբերությունները այն ընդրանք չունեն, իհարկե եթե հասկացի տակ է դրվում, դա արդեն Ռուսաստանի համար անցանկալի է։ Եվ այստեղ իհարկե եվրոպական կամ արևմտյան այլ ընտրանքը Հայաստանի համար շատ դրական է տարբեր պատճառներով, նույնիսկ եթե ինքը, ինչպես նշեցի, վերջնական այդ նպատակը, արդյունքը ԵՄ անդամ դառնալու։ Պարոն Մելիքսեցյան, երբ որ դուք խոսում եք եւ նշում եք այլ ընտրանք, արդյոք դուք նկատի ունեք միայն Ռուսաստանը, թե նաեւ մենք կարող ենք խոսել նաեւ այսպես կոչված 3+3-ի մասին, որը կարծում եմ մեզ համար ոչ պակաս վտանգ է իրենից ներկայացնում, այսինքն այսպես կոչված տարածաշրջանացման ֆորմատ։ Այո, այսպես կոչված ռեգիոնալիզացիայի ֆորմատը, որտեղ կան 3 խոշոր պետություններ, հա, Իրանը, Թուրքիան եւ Ռուսաստանը, եւ կան 3, այսպես այդ երկրների առանցում գտնվող փոքր պետություններ, ազգային պետություններ՝ Հայաստանը, Վրաստանը եւ Ադրբեջանը, եւ ինքը իհարկե ինչ որ նեո-վասալական հարաբերությունների դրամաբանության տակ է կարելի հասկանալ այս հարաբերությունները, այսինքն հիմնական պատճառը, որ կան հարաբերս նման խոսույթ, դա թույլ չտան արևմուտքի ներթափանցում այս տարածաշրջան եւ լուծել բոլոր հարցերը այս տարածաշրջանում ինչ որ ներքին կանոններով, հա, ու մենք գիտենք, որ այդ կանոնները հայկական կողմի համար ոչ միշտ են բարենպաստ, մեղմ ասած, եւ նաեւ ինչպես նշեցի, դրանք չեն ենթադրում, որ դու ունես ինչ որ արժեքային փոփոխություններ, ինստիտուցիոնալ մորակային փոփոխություններ, ընդհանուր պետականության մոդելի փոփոխություն, այսինքն ցանկացած վարչակարգ Հայաստանում կարող է լինել,
ու զուտ քաղաքական էլիտաների միջև կայացված քաղաքական պայմանավորվածությունը բավական է, որ այդ հարաբերությունները ընկալելի լինեն այդ միջավայրում, հա, բայց ինչպեսի որակ է, ինչ ռեժիմով է այդ էլիտաները համագործակցում կամ հարաբերվում բնակչության հետ, հասարակական անդրության հետ, հա, այստեղ նման խնդիրներ չկան, ինչքան է ռեպրեսիվ լինի այս միջավայրում, դա խնդիր չի։ Տեսեք, պարոն Մելիքսեսյան, դուք էլ ձեր խոսքում նշեցիք, որ ճանապարհ դեպի Եվրամիություն իր մեջ և պարունակում է և ենթադրում է շատ լուրջ համակարգային փոփոխություններ Հայաստանում, ժողովրդավարական առումով, ինչու ոչ, մեր երկրի ղեկավարության մեջ պետք է փոփոխություններ լինել, հասարակությունը պետք է փոփոխվի, վերջը վերջո բոլորս պետք է սկսենք աշխատել այդ թվում նաև։ Հիմա տեսեք, արդյոք հնարավոր է, ես համենայն դեպս այդպես եմ տեսնում իրավիճակը, որ մեր երկրի ղեկավարությունը, կառավարող ուժը երկմտում է այս հարցում, իսկ նա ակնհայտ երկմտում է, ես դա տեսնում եմ, մի կողմից ասում են, դե հա, վատ գաղափար չէ, ուզում ենք ոնց որ թե անենք, մյուս կողմից ասում են, չէ, մեզ դա պետք չէ, տարածաշրջանացումն է մեր ճանապարհը, ուղիղ կերպով դա էլ է ասվում ԽՊ-ից։ Արդյոք իրենց համար այս ճանապարհը հենց անձամբ իրենց համար այնքան էլ կոմֆորտ չէ, հաշվի առնելով, որ նրանք ունեն բավականին լուրջ խնդիրներ և նույն քաղաքացիական պայմանագիրը, և Նիկոլ Փաշինյանը այսօր 24 թվականին արդեն այն քաղաքացիական պայմանագիրը և Նիկոլ Փաշինյանը չէ, որոնք նրանք եղել են 18 թվականին, խնդրեմ։ Ինձ կարծիքով այստեղ ավելի ընդհանուր հարցեր էլ կան, այսինքն դա Հայաստանի այն հարաբերությունների այն համակարգն է, որը ստեղծվել է տասնամյակներով, որը ենթադրում է բավականին լուրջ կախվածություն Ռուսաստանից առաջին հերթին, տնտեսական և այլ բնագավառներում, նախկինում նաև անվտանգային բնագավառում էր այդ կախվածությունը, հիմա մենք տեսնում ենք Հայաստանը բավականին լուրջ քայլեր է ձեռնարկել, ստիպված դիվերսիֆիկացնելու իր հարաբերությունները, ու նույնիսկ Հայկայաստանում էլիտաների ցանկության պարագայում այս փոփոխությունները չի կարող արագ տեղի ունենալ, որովհետև մենք Հայաստանի կախվածությունը Ռուսաստանից տնտեսական բնագավառում շատ մեծ է, և այստեղ իհարկե փոփոխությունների համար պետք է շատ լուրջ քայլեր ձեռնարկվեն, և դա տարիների, նույնիսկ տասնամյակների գործընթաց է, որ Հայաստանը կարող է ազատվել այս կախվածությունից, հա, սա նույնպես մենք հասկանում ենք քաղաքական ռիսկերը կապված Թուրքիա և Ադրբեջանի հետ հարաբերությունների հետ, իմ կարծիքով այստեղ իհարկե Թուրքիայի և Ադրբեջանի շահերը նույնպես չեն համընկնում, օրինակ Ադրբեջանի համար նույն Եվրոմիությունը այն գործընկերներից է, և հիմնական շուկան է իր նավթի գազի, հա, և դրա հաշվին, հենց դրա հարկու այս հակամարտությունների հաշվին Ադրբեջանը ակնհայտ որոշակի օգուտ է ստանում, բայց Թուրքիայի համար այս քայլը ավելի շատ քաղաքական է, և ինքը հավակնություն ունի տարածաշրջանում լուրջ տեղ խաղալու, և այստեղ իմ կարծիքով իհարկե Հայաստանի, Վրաստանի և Ադրբեջանի շահերը համընկնում են, Թուրքիայի պարագայում դա ավելի երկակի է այս իրավիճակը, Իրանի պարագայում արևմուտքը ավելի վտանգավոր է ԱՄՆ-ի տեսքով, Եվրոպայի տեսքով, որպես տնտեսական ինչ-որ գործընկեր գուցե ավելի նեյտրալ է ընկալվում այս ամեն ինչ, բայց ամենայն դեպս այստեղ կան տարբեր հարաբերություններ, հա, մեր շրջապատող երկրների Եվրոմիությանը, ու առաջին հերթին այս հակամարտությունը, որ հիմա կա, Ռուսաստանի համար է, որ շատ գնալով թեժանում է, մենք տեսնում ենք, որ այդ անտագանիզմը քաղաքական, որ կար արևմուտքի և Ռուսաստանի մեջ, ինքը ուժեղանում է, և մենք տեսնում ենք այլ զարգացումներ կապված, օրինակ, նույն Հյուսիսային Կորեայի հարաբերություններն են սերտանում Ռուսաստանի և այլն և այլն։ Ու այստեղ իհարկե առաջինը ու ամենակարևորը Հայաստանի համար դա Ռուսաստանից կախվածությունը թուլացնելն է, և իմ կարծիքով սա հասկանում են նաև Եվրոպական Միության տարբեր քաղաքական գործիչները, և այն քայլերը, որ ապրիլին և այն հանդիպումը, որ եղավ առաջին հերթին, հա, Հայաստանի տնտեսության դիվերսիֆիկացնելու, զարգացնելու, ամրապնդելու Հայաստանի տնտեսության անկախությունը, դա կարևոր քայլերից մեկն է, և այստեղ ամենակրուսավոր խնդիրը իհարկե, որ Հայաստանում այդ քայլերը ոչ թե ձևական բնույթի լինեն, այլ իսկապես Հայաստանը
կարողանա դիվերսիֆիկացնել իր տնտեսական հարաբերությունները, թույլատրել իր կախվածությունը Ռուսաստանից եւ հետագայում հեշտացնել քաղաքական ընտրության հնարավորությունը, հա, նույնը վերաբերվում է մեր ներքին հասարակական քաղաքական դաշտի ինստիտուտների կայացման, իհարկե այս անվտանգային խոսույթը, որ գերիշխող է եւ այն տարբեր բնույթ է ստանում, եւ մենք տեսնում ենք, որ Հայաստանում այսպես կոչված իշխանություններ, ընդդիմություններ, հակամարտությունները բերում են այդ մեր ներքին քաղաքական խոսույթի բարդության պրիմիտիվացմանը, մենք տեսնում ենք, որ այդ խոսույթը գնալով ավելի ագրեսիվ է դառնում, ավելի ներժողական, եւ մենք չունենք ընդհանուր կոնսենսուս գլխավոր հարցերի շուրջ, սա շատ վտանգավոր է եւ կարող է էլեկտորային նաեւ ընդրողական ցիկլերից հետո մենք կարող ենք լուրջ շրջադարձեր ունենալ նաեւ Հայաստանի արտաքին եւ ներքին քաղաքականության մեջ։ Ուրեմն կարծիքով գլխավոր խնդիրներից մեկն է, որ ձևավորվի քաղաքական դաշտ, որտեղ մենք ունենք կոնսենսուս գլխավոր հարցերի շուրջ, այդ թվում նաեւ Հայաստանի արդիականացման կամ եվրոպականացման, ինչպես դա տարբեր ձևով կարելի է ընկալել, նաեւ այն հարցի շուրջ, որ Ռուսաստանի այսինքն Ռուսաստանի հարցի շուրջ, որը հստակ է, որ 2020 թվականի պատերազմը եւ հետագա զարգացումները անհնար էին առանց Ռուսաստանի մասնակցության տարբեր ֆորմատներով թուրք-ադրբեջանական այդ գործողություններին, եւ եթե Հայաստանի ներքին քաղաքական դաշտում չկա կոնսենսուս այս հարցերի շուրջ, չկա կոնսենսուս այն հարցի շուրջ, որ ժողովրդավարությունը եւ արդիականացումը այլընտրանք չունի Հայաստանում, եւ մենք չենք կարող վերադառնալ նախկին իրավիճակին, նախկին հարաբերություններին այդ թվում Ռուսաստանի հետ, իմ կարծիքով մենք շատ վտանգավոր իրավիճակում ենք գտնվում, եւ նույնիսկ եթե այս իշխանությունը կամ այլ իշխանություն ինչ-որ ընտրություն կատարի, հետագայում մենք երաշխիքներ չունենք, որ դա շարունակական կլինի, հա։ Հիմա մեր խնդիրները այստեղ ներքին քաղաքական դաշտում այդ քաղաքական դաշտի կառնացումն է, եւ երկրորդը, ինչպես նշեցի, դա Ռուսաստանից Հայաստանի կապվածության երկարաժամկետ թուլացումը եւ չեզոքացումը այդ կապվածության, ու այս ուղղությամբ աշխատանքը ինքը անխուսափելի կարծիքով ենթադրելու է, որ Հայաստանի հնարավորությունները համագործակցելու այլ երկրների հետ, այդ թվում Եվրոմիության հետ առաջին հերթին, որը շատ կարևոր շուկա է, որը ամենահարուստ շուկան է մեր հարևանությամբ, ամենահետաքրքիր, եւ որը ենթադրում է, որ դու որակային աճ պետք է ունենաս քո արտադրության, քո համակարգի, հա, քաղաքական, տնտեսական եւ այլն, որ համագործակցես այդ մեծ դաշտի հետ, հա։ Իմ կարծիքով այս տարերն են շատ կարևոր, որ մենք արդյունքում կարող ենք դառնալ եւ հավակնություն ունենալ իսկապես դառնալ եվրոպական երկիր, այլ ոչ թե ինչ որ Կովկասյան Հունգարիա, հա, լավագույն դեպքում։ Մենք տեսնում ենք, որ Եվրոմիության մեջ կան երկրներ, որոնք քաղաքական անդամ են Եվրոմիության, բայց նրանց արտաքին համակարգը, քաղաքական համակարգը եւ այլն ինքը բավականին տարօրինակ է առնված։ Ես ճիշտ եմ ձեզ հասկանում, պարոն Մելիքսեսյան, որ այս պայմաններում, որոնք մենք ունենք, տնտեսական, ներքաղաքական, դուք հնարավոր եք համարում, որ այն, ինչ եղել է մեզ հետ 2013 թվականի սեպտեմբերի 3-ին, կարող է նորից կրկնվել պայմանական։ Այո, որոշակի հավանականություն իհարկե կա, որովհետև ինչպես նշեցի, մեր քաղաքական դաշտի ներքին անկայունությունը շատ բարձր է։ Մենք տեսնում ենք, որ մինչև հիմա կան որոշակի ինչ-որ ակնկալիքներ, որ եթե մենք Ռուսաստանի հետ այս կամ այն ձևով արվեինք, գուցե ավելի լավ հարաբերություններ կունենայինք, մենք կարող ենք վերակենդանացնել, ասենք, Արցախահայության վերադարձի հարցը Ռուսաստանի միջոցով եւ այլն եւ այլն։ Եվ քանի որ այս խոսույթը կա, իմ կարծիքով դա վտանգավոր է, հա, նաեւ մենք ունենք, եթե նույնիսկ այս խոսույթից հրաժարվում ենք, ավելի պոպուլիստական եւ ավելի կամ ազգայնական այլընտրանքի տարբերակ, որը նույնպես Հայաստանին կարող է տանել մի գործառույթի մեջ գցել, որտեղ, այսպես ասած, եվրոպական այս զարգացման ուղին երկրորդական, երրորդական կդառնա արդեն իրադարձությունների զարգացման դրամաբանությունից ելնելով, հա, մենք կարող ենք այդ ճնաժամներ ունենալ ավելի կարևոր։ Ու այստեղ, այո, ընդդեմ շարունակեք։ Ու այստեղ այս հանգամանքները նկատի ունենալով, շատ կարևոր է, որ
իմ կարծիքով մի տարով չէ, որ այս հարցը կարող է լուծվել, հա, մենք պետք են տարբեր լուծումներ, տարբեր հարցերի, ընդհանուր ներքին քաղաքական կայունություն եւ նաեւ բավականին հստակ եւ լայն ընկալում այն հարցի, իսկապես մենք պետք է եվրոինտեգրացումը, թե չէ, ինչպես ենք վերաբերվելու մենք Ռուսաստանի հետ մեր հարաբերություններին եւ ինչպես պետք է կառուցենք նաեւ այս տարածաշրջանում մեր հարաբերությունները մեր հարևանների հետ, հա։ Այսինքն մենք երկար ժամանակ ուղղակի սпасել ենք զարգացումների որոշակի, որոշ հարցերում դիրքորոշում ունենալով, նույն Արցախի հարցում եւ այլն, ուղղակի սпасել ենք ինչպես է աշխարհը զարգանում, ոչ մի քայլ չենք ձեռնարկել սեփական ինչ-որ հարաբերությունների եւ հիերարխիկների համակարգ կառուցելու համար եւ հայտնվել ենք մի շարք ծանր իրավիճակում, որոնք գտնվում ենք եւ ցավոք սրտի հայտնվելով այդ իրավիճակում, նաեւ լուծումները, որ կան քաղաքական մեր ներքին դաշտում, այդ թվում այլն դրանքային, դրանք ոչ թե լուծումներ են, այլ ավելի նոր խնդիրներ առաջացնող ինչ-որ քայլեր քաղաքական։ Դրա հետ է կապված իմ մտավախությունները։ Եվրամիության հարցով հանրաքվեն Հայաստանում, այդ հանրաքվեի անցկացումը հիմնական հարցերի պատասխանները կտա ըստ ձեզ։ Իմ կարծիքով ես այստեղ մի բան պետք է նշեմ, մեր հասարակությունը իմ կարծիքով չի հասկանում ինչ է այդ գործընթացը, հա։ Այսինքն մենք ամենակարևոր խնդիրը, որ մենք բացատրենք ինչ է նշանակում այդ գործընթացը, ինչ է ենթադրում, ինչ կարող ենք մենք ունենալ արդյունքում, նաև հասարակությանը բացատրել, որ այդ գործընթացը չի կարող լինել կարճ կամ մի քանի տարի հետո մենք լինելու ենք եմ եւ այլն, որ դա երկար, դժվար, բարդ գործընթաց է, բայց արդյունքում մենք իսկապես ունենալու ենք որակային զարգացում, տարբերություն այն իրավիճակից, որ ունենք։ Ու առաջին հերթին մեր թե քաղաքական դաշտը, թե հասարակությունը պետք է բոլոր այս հարցերը շատ լավ հասկանան եւ դրանից հետո մենք անցնենք հանրակրկեի, հա, որովհետեւ մի այլ մտավախություն ներս կա, ինչպես Վրաստանում դա եղավ, մենք տեսնում ենք այս հիասթափության ալիքը, որ կա, ինքը ակնհայտ կապված է ինչ-որ ավելի բարձր եւ մեծ սպասելիքների հետ, բայց պատրաստականություն չկա գնալ ինչ-որ բարդ լուծումների, նաեւ ներքին բարեփոխումների, լուրջ բարեփոխումների եւ արդյունքում կարող են լինել ինչ-որ հետադարձ ընթացքներ, հա։ Այստեղ շատ կարևոր է, որ սկզբից մենք հասկանանք ինչ է ենթադրում այդ եվրոինտեգրումը, ինչ ժամանակ է դա կարող է տևել, ինչ արդյունքներ կարող են լինել եւ հետագայում գնանք այդ քայլերի, հասկանալով այդ ամենը, ու իհարկե սա լուրջ շատ կարևոր քայլ է, որ պետք է կարծիքով անպայման Հայաստանում լինի, ինչպես ես նշեցի, Հայաստանի եւ Վրաստանի ապագան առնվազն այս տարածաշրջանում այդ ֆորմատից դուրս ես օրինակ չեմ պատկերացնում, ինձ համար շատ դժվար է պատկերացնել ինչ որ ռեգիոնալ այլ ինտեգրման ծրագիրներ, այլ արժեքային ինչ որ համակարգեր, քաղաքական կառավարման մոդելներ, եւ մենք պետք է դա այլ ընտրանքը շատ լավ հասկանանք եւ հետո գնանք այդ քայլերի, հա, մտածված, ոչ թե որովհետեւ այն քայլերը, որ մենք կարող ենք հիմա անել, չմտածված կարող է հակառակ արդյունքներ ունենալ եւ չհասնել իր նպատակներին։ Իշխանության մտավախությունների թվում, որոնք խոչընդոտում են իրենց միանշանակ դիրք զբաղեցնել Եվրամիության գնալու հարցում կամ հանրակրկվեի հարցում, դուք նշեցիք դիվերսիֆիկացիայի, տնտեսական դիվերսիֆիկացիայի անհրաժեշտությունը։ Ես ուղղակի մեկ օրինակ բերեմ ձեզ, երբ որ այդ դիվերսիֆիկացիան արդեն տեղի է ունենում, վարելիքի, մեքենաների վարելիքի շուկայի մասին է խոսքը, մենք գիտենք, որ Հայաստանում կա Shell ընկերությունը, որը ներմուծում է բենզին եւ դիզել վարելիք ոչ թե Ռուսաստանից կամ Իրանից, այլ Ռումինիայից եւ Հունաստանից։ Հիմա երեք ես ուրախության ինձ տեսա տեղեկատվություն, որ Հայաստան է գալիս Gulf ընկերությունը, ամերիկյան Gulf ընկերությունը, որը պատրաստվում է մեծ ցանց բացել գազի լցակայանների, հեղուկ գազի լցակայանների։ Այսինքն այս խնդիրը, որը իրոք շատ լուրջ խնդիր է մեզ համար, եթե վաղը պայմանական Ռուսաստանը դադարեցնի մեզ մատակարարել հեղուկ գազ, դիզվարելանյութ կամ բենզին, մենք այլ ընտրանքը արդեն ունենք։ Այսինքն ես կարող եմ այլ օրինակներ էլ բերեմ։ Այսինքն այս խնդիրները լուծվող են եւ մենք տեսնում ենք ուրախություն մեզ եւ այստեղ կա նաեւ կառավարության, իշխանության մեծ ներդրումը, այդ խնդիրները լուծվում են հետեւողականորեն։ Կա այդպիսի խնդիր,
որը չի լուծվում, որ հնարավորություն չկա լուծելու, կապված դիվերսիֆիկացիայի հետ։ Այստեղ իհարկե կախված է մեր հակամարտության, հա, Ադրբեջանի հետ, նույն գազի խնդիրը, դե Հայաստանը հիմա աշխարհում ամենացածր գներով գազ գնող երկրներից մեկն է եւ Ռուսաստանից է գազը գալի, բայց մենք կարող ենք նաեւ ունենալ այլ ընտրանք, ինչու՞ չէ, եթե կարգավորում ենք հարաբերությունները նաեւ Ադրբեջանից, եւ այստեղ քաղաքական ռիսկերը նույնպես պետք է շատ կարևոր են։ Եթե մենք ունենում ենք Ադրբեջանի հետ լավ հարաբերություններ, իհարկե դա ենթադրում է, որ նաեւ մեր պատրաստականությունը գնալ նաև ռիսկային որոշակի քայլերի Հայաստան-Ռուսաստան հարաբերություններին պետք է աճում է, եւ իհարկե այս գործոնները շատ կարեւոր են իմ կարծիքով։ Կապի խնդիր ունենք հերթական անգամ, հուսանք որ այդ խնդիրը կվերանա եւ մենք կարողանանք շարունակել մեր հարցազրույցը։ Ես կարծում եմ, դա իմ անձնական կարծիքն է, քանի որ խոսում ենք այս թեմայով, որ չկա այդպիսի խնդիր Հայաստանում կապված տնտեսական դիվերսիֆիկացիայի հետ, որը չունի լուծում։ Ցանկացած խնդիր ունի լուծում։ Մենք կարող ենք լուծել եւ գազի խնդիրը, եւ մեր արտադրանքի սպառման իրացման խնդիրը տարբեր շուկաներում։ Այդ աշխարհը չի եկել, հա, եւ այսպես փակվել Ռուսաստանի վրա։ Բոլոր ճանապարհները Ռուսաստան չեն տանում։ Եվ մենք ունենք փայլուն օրինակներ, երբ որ օրինակ, ու չեմ ուզում այդքան բարձրացնել, բայց այնուամենայնիվ Ֆինլանդիան շատ լավ արևտրային հարաբերություններ ուներ Ռուսաստանի հետ։ Շատ լավ, գերազանց։ Եվ շատ մեծ շահեր ուներ Ռուսաստանի հետ արևտրատնտեսական հարաբերություններից։ Բայց եկավ մի օր, երբ որ սահմանը նրանք փակեցին, երբ որ հասկացան, որ Ռուսաստանը ներկայացնում է իրենից վտանգ։ Ներկայացնում է վտանգ Ֆինլանդիայի ինքնիշխանությանը եւ անկախությանը, այնպես ինչպես ներկայացրել է 1940 թվականին։ Եվ այս պայմաններում որոշում է կայացրել, հրաժարվել այդ չակերտավոր եւ կասկածելի բարիքներից, հրաժարվել բիզնեսի շահերից, որովհետեւ կա ավելի կարեւոր շահեր՝ դա ինքնիշխանությունն ու անկախությունն է։ Ես կարծում եմ, որ կարիք չկա որևէ մեկին հիշեցնել Հայաստանում, մեր երկրում, թե ինչ սպառնալիքներ են գոյանում եւ գալիս դեպի Հայաստան Ռուսաստանից։ Այնպես որ այս խնդիրները լուծվող են, այո, լինելու են որոշակի կորուստներ, այո, ճանապարհը հեշտ չի լինելու, բայց այն, որ այս ճանապարհը այլ ընտրանք չունի, դա կարծում եմ ակնհայտ է։ Ես տեսնում եմ, որ ցավոք մեր հյուրը կարծես թե չի պատրաստվում մեզ միանալ, կապի խնդիրը չի վերացվում։ Այնպես որ երևի մենք այս եթերը սահմանափակենք, այս հարցազրույցը այսքանով ավարտենք։ Մեր հյուրն էր, որը մեզ միացել էր տեսակապով, հիմա արդեն չի միացել, քաղաքագետ Սամվել Մելիքսեցյանը, մենք շարունակենք մեր եթերը կարճ դադարից հետո։